Վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանից այլևս պետք չէ սպասել խիստ քննադատություն։ Նրա լիազորությունները կսահմանափակվեն։ Կառավարությունն այսօր որոշեց փոփոխել վերահսկիչ պալատի մասին օրենքը։ Պետական ֆինանսական կառավարման հսկողությունը հսկողությունն իրականացնող մարմնին արգելվում է իր զեկույցներում, հրապարական ելույթներում քաղաքական գնահատականներ տալ, ինչպես նաև իրավական գնահատականներ տալ իր կողմից վերահսկվող գործընթացներին։ Կառավարության նախաձեռնության հիմքում վերահսկիչ պալատի մասին օրենքի տարանթեր ծումների վերացումն է։ Փոփոխությունները ներկայացնող արդարադատության նախարար Հրայր Թոմասյանը կառավարության նիստից հետո բացեց փակագծերը։ Երբ որ վերահսկիչ պալատը գնահատական է տալիս, դրանից հետո հետևանք չի լինում, ինքը շատ վատ վիճակում է հայտնվում։ Բացի այս նախագծից կառավարությունը ազգային ժողով կուղարկի նաև եզրակացություն հայ ազգային կոնգրեսի պատգամավոր Հրանտ Բագրատյանի ֆիզիկական անձանց բանկային ավանդների հատուցումը երաշխավորելու մասին օրենքում լրացումներ կատարելու նախագծի վերաբերյալ։ Կառավարությունն ընդհանուր առմամբ դեմ չէր այս նախագծին, բայց առաջարկվեց հեղինակին միքից սпасել։ Միջև քննարկեն հարցը գործարար ոլորտի ներկայացուցիչների հետ։ Վարչապետը այսպես բացատրեց. իրենք ինչպես կարող են պարտադիր վճարի նորմ ընդունել այն մարդկանց վերաբերյալ, որոնց կարծիքը դեռ չեն լսել։